1965 թվականին հայոց ցեղասպանությունը ճանաչած առաջին երկիր Ուրուգվայում բազմաթիվ միջոցառումներով են նշում մարդկության թեմ այս ոճրի 100-ամյա դարելիցը։ Հիշողություն, արդարություն եւ փոխհատուցում գարկախոսի ներքո արդեն դեղի ունեցավ ամենամյա քայլարշավ երթը, որը ավարտվեց ռոք համերգով։ Այս պահին դեղի են ունենում հայկական վարժարանների ավանդական մշակութային միջոցառումները հայկական եկեղեցու առջև։ Գեսորեն Յետք Արմենիա հրաբարագում ծերնարգե լինելու Ուրուգվայի համալսարանի ռեկտոր Ռոբերտո Մարկարյանի ելույթով։ Գլխավոր ծերնարգները լինելու են երեգոյան, առաջինը օրենսդիր բալադում, ուր ելույթը ունենալու Ուրուգվայի փոխնախագահ Ռաուլ Սենդիկ, Բեդուտյան ղեկավար, Ուրուգվայի նախագահ Տավարե Բասկեսի ներկայությամբ։ Ան ստանալու է ուրուգվահայության երախտագիտությունը հայոց ցեղասպանության վերաբերյալ օրենքի ընդունման 50-ամյակի արդիվ։ Դրանից հետո ասկային աուդիտորիումի մեջ դեղի ունենալու հայկական երաժշտության համերգ, Պետական Սիմֆոնիկ նվագախմբի եւ երգչախմբի մասնակցությամբ Ուրուգվահայ հանրազանոթ երաժիշտ Ալվարո Հակոբյանի ղեկավարությամբ ներկա են գտնվելու 1500-ից ավելի հանդիսադես։